Աշխարհի առաջին ռակետ Կարլոս Ալկարասը առաջին անգամ նվաճեց Ուիմբլդոնի մրցաշարի տիտուլը։ Եզրափակիչում իսպանաց թենիսիստը մրցեց աշխարհի երկրորդ ռակետ, մեծ սաղավարտի մրցաշարի 23-ակի հաղթող Ուիմբլդոնի 7-ակի չեմպիոն 36-ամյա Սերգեյ Նովակ Ջոկովիչի հետ և առավելության հասավ 5 սեթում՝ 1-6, 7-6, 6-1, 3-6, 6-4 հաշվով։ Պայքարը տևեց 4 ժամ և 46 րոպե։ 20-ամյա թենիսիստն առաջին անգամ էր հասել Ուիմբլդոնի մրցաշարի եզրափակիչ։ Ուիմբլդոնի մրցաշարի մրցանակային հիմնադրամը 44 միլիոն 700 հազար ֆունտ ստերլինգ էր։ Ալկարասը երկրորդ տիտղոսը նվաճեց մեծ սաղավարտի շարքում, անցած տարի նա դարձել էր ԱՄՆ-ի բացառաշնության չեմպիոն։ Հայաստանի ներկայացուցիչ Մելսիկ Բաղդասարյանը հաղթանակ է տարել Լաս Վեգասում տեղի ունեցած խառմենամարտերի UFC Vegas 77 մրցաշարում։ Նա մենամարտել է ամերիկացի Թաքեր Լուցի հետ։ Մելսիկ Բաղդասարյանը պրոֆեսիոնալ կարիերայի ընթացքում տարել է 8 հաղթանակ, կրել 2 պարտություն։ Ռուսական Կրասնոդար ներգերական խաղում ընդունել է Սոչիին, գրանցվել է ոչ ոքի 2-2։ Հանդիպման հաշիվը 33-րդ ժոպեին վացել է Կրասնոդարի և Հայաստանի հավաքականի կիսապաշտպան Էդուարդ Սպերցյանը։ Առաջին խաղակեսում Կրասնոդարը հաղթել է 2-0 հաշվով, սակայն ընդմիջումից հետո 2 գոլ է բաց թողել։ Ռուսաստանի Պրեմիեր լիգայի առաջին տուրում Կրասնոդարը հուլիսի 21-ին կհյուրընկալվի Մոսկվայի Դինամոին։ Իսպանական Վալենսիան հետաքրքրված է Հայաստանի ազգային հավաքականի և Մոսկվայի Լոկոմոտիվի կիսապաշտպան Նաիր Տիկնիզյանի ծառայություններով։ Վալենսիան ցանկանում է կնքել վարձակալության պայմանագիր, որը կարող է լինել 2 տարով։ Հետագայում 24-ամյա ֆուտբոլիստի տրանսֆերային իրավունքը գնելու հնարավորությամբ։ Ավելի վաղ ռուսական մամուլը գրել էր, որ Նաիր Տիկնիզյանի ծառայություններով հետաքրքրված են նաև իսպանական Ռեալ Սոսիեդադը և գերմանական Վոլֆսբուրգը։ Նաիր Տիկնիզյանը մայիսին և հունիսին ճանաչվել է Լոկոմոտիվի լավագույն ֆուտբոլիստ։ Անցած մրցաշրջանում Տիկնիզյանը Լոկոմոտիվի հետ բոլոր մրցաշարերում մասնակցել է 37 հանդիպման, խփել 5 գոլ, կատարել 5 գոլային փոխանցում։ Իտալիայի գավաթակիր և սուպերգավաթակիր Միլանի Ինտերի կիսապաշտպան Հենրիխ Մխիթարյանը խոսել է նախապատրաստական փուլի մեկնարկի և նոր մրցաշրջանում նպատակների մասին։ «Շատ ուրախ եմ, որ սկսում եմ երկրորդ մրցաշրջանս Ինտերում։ Ես պատրաստ եմ և թիմակիցներիս հետ առավելագույնը կտամ, որպեսզի հասնենք մեր նպատակներին։ Դրանք չեն փոխվել. Սկուդետո գավաթ, սուպերգավաթ և Չեմպիոնների լիգայում հնարավոր է առավելագույնը։ Հույս ունենք, որ կկրկնենք նախորդ մրցաշրջանի նվաճումները և կհասնենք ավելիին», ասել է Մխիթարյանը։ 34-ամյա ֆուտբոլիստի պայմանագիրն իտալական ակումբի հետ նախատեսված է մինչև 2024 թվականի հունիս։ Տրանսֆերմարկետը Մխիթարյանի տրանսֆերային արժեքը գնահատում է 6 միլիոն եվրո։ Ամերիկյան Ինտեր Մայամին անցկացրել է թիմի նորեկներ աշխարհի չեմպիոն Արգենտինայի հավաքականի 36-ամյա հարձակվող Լիոնել Մեսսի և Իսպանիայի հավաքականի ու Բարսելոնայի նախկին կիսապաշտպան 35-ամյա Սերխիո Բուսկետսի շնորհանդեսը, որը նախատեսվածից 2 ժամ ուշ է սկսվել հորդարատանձրևի և քամու պատճառով։ «Շնորհակալ եմ Մայամիի բոլոր բնակիչներին այս ընդունելության և սիրո համար. Ես երջանիկ եմ լինել այստեղ. Եկել եմ միշտ մրցակցելու և հաղթելու ցանկությամբ, որպեսզի այս ակումբը շարունակի զարգանալ և հզորանալ. Երջանիկ եմ, որ ընտրել եմ այս քաղաքը և այս նախագիծը», ասել է Մեսին։ Մեսին Ինտեր Մայամիում հանդես կգա 10 համարի խաղաշապիկով, նրան օրամուտը սպասվում է հուլիսի 21-ին։